Բարի երեկո։ Բարի երեկո, սիրելի դեր։ Սիմա Մկրտչյան, Աստված օրհնի քեզ։ Խնարիկ Մագենյանը մեզ միացավ։ Բարի երեկո, Գուրզարքսյան, Նեմա Մինասյանը նույնպես։ Իրինա Մերվանյան Արուսը Քույրիկը Ստարփինյան, Գևորգը Վարդից Մովսեսյան։ Է, եկակ, էսա կասեք, վայ, տեր հաջան, էսի լավ ծղրիների ձենա գալիս։ Բարի երեկո, Գևորգ ջան, բարի երեկո։ Օնիկը Բեկնազարյան Իջևանիից իմ սիրելի եղբայրը մեացավ։ Ճա, խարախ քիշեր, հա, խարախ քիշեր։ Մովսեսյան խաղաց, անուշ գիշեր, Աստվածօր Նիոնիկ ջան, Աստվածօր։ Այս այս հավաքագրման process-ը ես շատ եմ սիրում։ Կարծում եմ, որ դեզելա դուր գալիս, որ ասենք Լալա Леонեսյանը, հա, այսօր խոսել ենք մեր սիրելի Նելին Մինասյանը կա, ճիշտ է, ճիշտ է։ Արթուրը Մարտիրոսյան, Արմենուհի Վարդանյան։ Շատ բարի, շատ բարի։ Ահա, ժողովուրդ ջան։ Բարևներ Գյումրիից Տիգրան Ասատրյան, ջերմ բարևներ Սահմանագոտուց Մովսես Գյուղից, ջերմ բարևներ։ Իմ այգում եմ նստած, ժողովուրդ ջան, ովքեր գիտեն, գիտեն, հենա տենում եք այս վերևը տենում եք, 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 եք լոբիներս կախված։ Անենս քաղցեր անուր Ա, այգի ունենք իմ սիրելի աղբյուրը մոսկվայից մեխականիկյան աննան գասպարյան ողջույններ ձեր ցավը տանեմ սուրեն վանեսյան բարի երեկո բարի երեկո սուրեն ջան լուսինե մկրտունյան աստված օրնի armineն ուրա տեր հայր երեց կնոջ մասին եք հարցնում հա երեցքինը որպես ակտիվ հանդիսատես ձեր նման հետևում ում շատ լավ, շատ լավ, ձեր ցավը տանեմ։ Աստված, շատ, շատ օրնի, շատ-շատ խաղություն տա։ Իմ Սիրելին Գևհրամը, Վաչեի Սուքիասյան, Տավուշջյուղ, Տավուշջյունն էլ միացավ մեզ, շուտով։ Այսենց հոգիս ցնցում է, ուրախանում է, որ բոլորդ հավաքվում եք։ Մեր Տիգրան Ասատրյանը ուժաց ցիս տալիս, դրոշաց ցիս տալիս, վաղոտքաց ցիս տալիս, էս Շատ կարևոր բաներ ա է, միասին մտածում ենք, խորհում ենք եւ միասին կարողանում ենք շատ ու շատ բաների մեջ հավատարիմ ձևով առաջ ընթանալ, ձեր ցավը տանեմ։ Այսօր բար Երեկո իջևանից Ռիտա Դավթյան։ Շատ լավ, շատ լավ, ձեր ցավը տանեմ։ Մարիամ Գևորչյանը Երևանից։ Այո, այո։ Արտաշատի ողջունես Ոսկի Մկրտչան։ Հա Ոսկի ջան, հա։ Այ եպար յուղը մեզ միացավ։ Տերաբել ջան, ձեր ցավը տանի Տերաբելը, բարի երեկո, էս բարի խաղաղ երեկո մեզ բոլորիս հալալ է Աստծո։ Ձեր ցավը տանեմ։ Շատ լավ։ Հիշում եք թե որ դուք ասել եմ իմ մեղուներ որովհետև մեղուն ե եկ և շատ խորը ջերմությամբ Աստծո խոսքը փնտրում եք Աստծո ջերմ խոսքը քննելու սիրտ եք ձևավորում Ձեր մեջ մեզ սահմանները շատ ամուր են շատ ուրախ եմ որ այստեսակ հայրտիներ ունենք ովքեր որ օρνիբուն կաննած են վա դուստրս միացավ նարեկ կարտաշը Երևանում են երեքս հա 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 Արամայից ջատյան իջևանից քերիսանայու արտել Ինեսա պապյան վա ինես ջան հա ձեր ցավը տանեմ շատ շատ բոլորիդ կարոտել են ճմորանակ այդ մասին ճմորանակ որ սիրում եմ ձեզ հա հիմիճայլոց մի վարքյան, ժողովուրդ ջան։ Տեր հայս մալինան հասել է, գանք գողանանք Տեր հայկազի հետ։ Ռիպսիմե Մերտոնյան։ Գողանալ պետք է ձեր ցավը տանել։ Էկեք, բայց արդեն ամառայինը վերջացավ, հիմա աշնանայինին են ենք սպասում։ Հա, այնքան լավ բերք ունեցանք, հիշում եք, թե որ սրբազան վերսիրելի Բագրատ Սրբազանի հետ ենք մշակել։ Եվ այդ ամբողջ մշակությունը Ուրեմն մեծ բերքա դալիս, հիմա մեծ օռնության մեջ ենք։ Միօր ցերեկով խաղողներս կնկարեմ, կտեսնեք ամբողջը։ Շատ գեղեցիկ, շատ հoyակապ բան է ստացվել, ժողովուրդ ջան։ Ծաղկամանները ցտեսնում եք, չէ՞, ինչ սիրուն են։ ա, ա, Այսպես ճարշական են։ Շատ լավ։ Ուրեմն այսօր ուզում եմ խոսեմ մերուների փետակի մասին։ ես ասացեք՝ ա, տեր հայր, ես ավետարանից إل չի ուզում խոսալ, չէ, ավետարանից կխոսենք, բայց ուզում եմ այսօր խոսենք մեղուների փետակի մասին։ ուզում եմ խորամուխ լինենք, մտնենք այդ մեծ ընտանիքի մեջ, տեսնենք թե ինչ համակարգություն կա, ի՞նչ է կատարվում այդ ամբողջ մեծ ընտանիքում որտեղ ամենագլխավոր բանն է ու նա տիրում աշխատասիրությունը եւ ճանասիրությունը եւ ի՞նչ է կատարվում երբ որ մեղուները կորցնում են իրենց ճանասիրությունը ես կարծում եմ որ այսօր այս զրույցի ընթացքում ամ, անպայման զուգահեռականներ դուք ինքնուրույն կանցկացնեք մեր կյանքի եւ մեր وارմունքի ու մեր պահվածքի մեջ, որովհետեւ Աստված իր ստեղծագործության մեջ միշտ իրեն շատ նուրց ծևով հայտնում է։ Եվ եթե մենք կարողանանք ուսումնասիրենք Աստծո ստեղծագործությունը, միօրեն կնվագեմ ձեզ համար, հա, հա, հա։ Ելա վ չեմ նվադում, բայց գնով ագենց եմ ձեզ համար։ Ամոթերա ջան, մի օր էլ ես համար։ Ոայ, Արմենուի Տեր Ստեփանյան, իմ սիրելի 134 դրոց դասնկերուից ցավդ տանեմ, Արմին ջան։ Տերիկ ջան։ Հա, ես Տեր Ստեփանյան Արմենուն, ասեմ Տերիկ էինք ասում։ Տեսալ որ ես դարսա Տեր։ Քրիստոսնա հայ հայ եղբայրներին ջերմ բարևներ։ Շատ լավ։ Ուրեմն մերվի փետակի մեջ ամենակարևոր անձը Միքիտոսը մի նընդ անզննավոր է։ Ամենակարևոր անձը դա Թագուինն է, որ այլեր կոճվում է Մայր Մեղուն։ Եվ մայր մեղուն իր վրա վերցնում ամբողջ պատասխանատվությունը տվյալ մեղվանտանիքի ուրեմն բոլոր մեղվանտանիքները մեկը մյուսից տարբերվում են իրենց հոտով իրենց յուրահատուկ հոտով եւ մեղուների ընտանիքը մեկը մյուսի հետ չեն խառնվում, չեն շփոթվում, որովհետեւ շատ հստակ հոտով իրարից տարբերվում են և ինչու ուրիշ մեղու չի կարող մտնել մի ուրիշ մեղուների փետակ, որովհետև հոտով տարբերվում նրանց հոտը, են նրանցից։ Եվ այդ հոտը ամբողջությամբ ուրեմն մայր մեղուի հոտն է։ Այսինքն առանձնահատկությունը մեղուների թելադրվում է մայր մեղուի կողմից։ Ամբողջ, ներսի, ընդացքը, ինչ է տեղ ունենում ամբողջ փետակի ներսի այդ ամբողջ ընթացքը, ինչ է հետաքրքիրը։ Որը մեն վաղ կառնանը մայր մեղուն դուրս է գալիս փետակից եւ բորերի հետ, որոնք արու մեղուներն են, զուգակցվում է, է երկընքում եւ նորից վերադառնում է բոն։ Ուրեմն մեկ անգամ զուգակցվելով հազարավոր, ուրեմն զվադրության հնարավորություն է ստանում մայր մեղուն։ Եվ այդ քելացի կենթանին գալիս է փետակ։ Սկսում է ամբողջ աշխատանքը։ Փետակի մեջ ուրեմն ինչպես գիտեք, մարտիկըս դրել են ուրեմն ըը ռուսերն ասում են ռամկաներ, չէ, այդ թելերով, մետաղյա թելերով, որի վրա մոմ է ամրացված, հա? Եվ այդ կահապարների մեջ սկսում են աշխատանքը եւ իրենց գեղձերի միջոցով, որը որ վերցնում են տարբեր ծաղիկներից կառուցում են այնտեղ, սկսում են կառուցել բներ։ Հիմիճայլոս այդ շատ հետարքից ձև են կառցում։ Այս թերթիկը որ կա, այս թերթիկի կողքից, այսպես մի փոքր աստիճանով այսպես են գործում, որ հետագայում մեղերը մեջից չծորի։ Շատ նուրբ ձևով եւ բոլորը մեկիկ-մեկիկ հատի-հատիք սկսում են գործել եւ որտեղ սկսում է ծվアドրել մայր, մայր մեղուն սկսում է ծվアドրել ձվեր։ Որոման ընտանիքի ներսում պետք են շատ կարևոր ը պատասխանատվություն կրող մեղուներ։ Բերքահավաք մեղուներ, քետակի անվտանգության պահապաններ, նաև քետակի ներսում օթի հարաբերական խոնավության եւ ընդհանրապես ջերմության համար պատասխանատուներ, այսինքն ներքին կլիմայի, տան ներսի կլիմայի պատասխանատուներ եւ ուրեմն ինչպես ասեցի, բերքաբեր եւ աշխատավոր բանվոր մեղուներ։ Ամեն մի փետակում մայրը որոշում է կայացնում, թե որ տեսակի մեղու, որ տեսակի մեղուից ինչքան պիտի ձվադրի։ Ինքն է որոշում կայացնում, թե ինչպես է որոշում կայացնում, ոչ մեկ չի կարողանում հասկանալ։ Նայում է ընթանուր աշխատանքին, մեղվապետակի, դրսից ինչքան կարողացան բերեն։ Ինչպիսինն է դրսում ծերքը, ինքը ոչ մի անգամ դուրս չի գալիս, եւ դրսից եկած մեղուների վերած ինֆորմացիայով ինքը հաշանում է թե ինչքան են իրենց բանվորներ պետք, ինչքան են անվտանգության պատասխանատուներ պետք եւ ի՞նչ է պետք ինքնաբերե՞ս պետակին։ Եվ այդ որոշումը կայացնում է ինքը եւ սկսում է ծվադրել։ Այդ ծվադրության process-ը շատ է երկարի process-ը։ Ուրեմն այդ ամեն մի բնիկի մեջ ինքը սկսում է ծվեր դնել, որի և, эտ զվերը մեծանում են, հետո այդ զվերին կերակրելու համար այնտեղ ուրեմն ցաղկափոշի եւ այլ տարբեր նյութեր են լցնում մեղուները եւ ծածկում են։ Հետո այդ հետ շատ կարեւոր նոր մեղուները ծնվում են եւ սկսում է փետակի ամբողջ կյանքը։ Աշխատավոր, բանվոր մեղուները հիմնականում 40 եւ մի 45 օր են ապրում, որովհետեւ շատ արագ մաշվում են նրանց թևերը։ Աշխատավոր մեղուները փետակի ամբողջ ուժն են կազմում։ Եվ հստակ ձևով կողնորոշվում են ուրեմն հետախույзь մեղուների միջոցով։ Հետախույзь մեղուները որոնք են, ովքեր բամворներին ուղորթում են որպեսի գնան եւ բերքը, այսինքն ծաղիկների նեկտարը հավաքեն եւ բերեն։ Գնացին, պատտվեցին, տեսան, գալիս են եւ կոչվում են մեղվա пар։ պար, այդ парի միջոցով սկսում են, ուրեմն ուղիղ կոորդինատային համակարգով տեղը բացատրել բանվոր մեղուներին։ Եվ բանվորները միանգամից սլանում են դեպի ուրեմն և հետախույզ մեղուներ։ Հա, եթե շատ խորը պրոֆեսիոնալ մեղվապահներ կան եւ իմ խնդրում եմ խիղճ դատեք։ Շատ լավ։ Ուրեմն խնդրում եմ պետության եւ մեր հասարակության հայ ժողովրդի հետ կապված շատ կարեւոր համեմատականներ ցույց ինքնուրույն անցկացնենք։ Խնդրում եմ ձեզ։ Ինչ է ստացվում ստացվում է, որ հետախույзь մեղուները Բերգի տեղը ասացին, բանվորները գնացին, վերացին եւ ուրեմն դարը եւ հետո Ներսում օթափողության համար պատասխանատու մեղուների աշխատանքի միջոցով եւ նրանց գեղցերի աշխատանքի միջոցով ստեղծվում են մեղերը։ Անվտանգության համար պահապանները դրռն մոտ են եւ նաեւ օթափող ոտապոխան, օթափողականության համար են մտածում եւ ներսը բردած ուրիշի հետախույզ մեղուներին ամիջապես դուրս են մղում, որպեսզի տեղի չունենա այնինչ որ պիտի շատ վտանգավոր լինի եւ պատերազմական գործիք ստեղծվի, եթե մեղուները որոշակի առումով թուլացան եւ պահապան մեղուները դրռն պահ մեղուները թույլ եղան եւ փետակ կարողացան ներխուժեն ուրիշ մեղուններ եւ հետախույզ մեղուններ եւ հետո իրենց բանվոր մեղուններին այդ նոր փետակի տեղը նշեցին կգան եւ ամբողջությամբ այդ պետ, փետակի մեջից ամեն ինչ կտանեն ուրեմն ամենաբարձր դիրքում է մայդը ամենա մեծ ուշադրությամբ հոգտանում որովհետեւ այդ պահապանները շատ ուժեղ լինեն, լավ ծնված լինեն եւ կարողանան պաշտպանեն քինթանուր աննվտանգությունը Ինչ է դեր ունենում երր մայդ մեղուն կամ սատկում է կամ ինչ ինչ պատճառներով դուրս է գալիս եւ չի կարողանում վերադառնալ կառնանային ժամանակ եւ կամ ինչ պատճառներով ստացվում է այնպես որ փետակի մեջ չի լինում մայր մեղու ինչ է տեղի ունենում փետակի մեջ սկսվում է ամենասարսափելին սկսվում է պարակտություն եւ սկսվում է ամենավտանգավոր երևույթը եւ ամեն մի մեղու օգևքեր որ այդ տեղ նշանակված էին կամ պահապան կամ օտափողության համար պատասխանատու կամ անվտանգության համար պատասխանատու բոլոր այդ մեղուները իրենց համարում են թագուհի եւ սկսում են ծվадրել շատ ուժեղ ծվадրություն է սկսվում եւ հմուտ մեղվապահները գիտեն եթե վերցրեցին իրենց ուրեմն կաղապարը Եվ տեսան ընտեղ մեկ փոսիկի մեջ երկու կամ երեք ավելի ծու է դրված, ուրեմն պիտի հասկանամ, որ այդտեղ այր չկա եւ բոլոր մեղուները իրենց մորտեղ են դրել։ Ինչ տեղ է տեղի ունենում այս ժամանակ։ Բացարձակապես ոչ մեկ չի ունում դուրս գա աշխատանքի եւ բանվոր մեղուներին սկսում են հալացել եւ բանվոր մեղուների վերած ամբողջ ամբողջ սնունդը սկսում են իրեն կուտել։ Ո՞վ է ամեն մեծը իրեն համարում է՝ տեր եւ տիրական այդ թետակի։ Սա նման է նրան, որ ինքննա գլուխ ծևով ամեն մեկը որոշում է որոշում կայացնելու իրավունքը իրան վերապահում եւ սկսվում է այդ սարսափելի process-ը։ Որի արդյունքում որի արցունքում պիտի բանվոր մեղուները, ուրեմն նրանց թեվերը մաշվեն, հետս հետե ուրեմն կործանվեն, սատկեն, որովհետև արդեն այլ հնարավորություն չեն ունենալու նոր նեկտար ^{*}^{*} այնտեղ ծվադրումը սխալ է կատարում եւ չի կարողանում հասունանալ նոր նոր ճանճեր չեն կարողանում հասունանալ ուր մնաց որ Բանորջ աջեր պիտի դուրս գային մեղուներ կամ ուրիշ մեղուներ, այլ ոչ մի ձևով չի ստացվում, որ ընդեղ մեղուներ հասունանան, որովհետև աննարին է դառնում այդպես։ Եվ ինչ է տեղի ունենում, տեղի ունենում այն, որ փետակը հետս հետ է նվազելով գնում է դեպի կորցանման, եւ վերջի վերջո կորցանվում է, որովհետև ներսում գտնվող այդ իրենց թագուհի համարողները այլևս չեն կարողանում բաժանեն եղած սնունդը եւ սկսվում է թալան, սարսափելի թալան եւ արդյունքում մահանում է այդ ընտանիքը Պետական ամբողջ ինչեր գրված մեր Վերա Անտոնյանը ելել պետական ամբողջ համակարգը Պետք է քետակի կառոցվածք ունենա։ Աջ կից դեմ կինոյի նման տեսնում եմ Արտուր Վահանովիչն ասում։ Այո, լավ եմ բացատրում, ջե Արտուր ջան։ Ուրեմն տեսեք։ Խելացի մեղվապահը այդ տեսակ վիճակում հայտնված քետակին որպես օкնություն մի ճանապարունի դาวորն է ուրեմն եթե նկատեց որ այդպիսի բան է կատարվել եւ թագուհուն կահնկեց են արել եւ բրնկվել է ուրեմն ծերյակերներով բրնկվել է այդ մեղվա անտանիքը մեղվապահը ուրեմն վերցնում է այդ ամբողջ եւ հեռացնում է այդ տեղ որ գտնվում է մի քանի կիլոմետր և փետակի մեջ գտնվող բոլոր ճամջերին ուղակի թափ է տալիս դրսում թափ է տալիս և ուրեմն վերում է դադարք փետակը և դնում է նույն տեղում իհեն ինչ է կարծում ի՞նչ է տեղի ունենում բոլոր այն փետակները ովքեր որ աշխատասեր էին բոլոր այն ճանճերը, այն մեղուները, որոնք որ աշխատասեր էին, ովքեր որ գիտեին, ինչպես են գնում աշխատանքի, ինչպես են հոգնած գալիս ծանրաբեռնված, բոլորը հստակ իրենց բնի տեղը կոորդինատային համակարգով գիտեն։ Եվ բոլորը վերադառնում են դեպի փետակ։ Իսկ այն ձряկերները, որոնք որ իրենց կյանքի ընթացքում ոչ մի անգամ դուրս չեն եկել փետակից, մնում են այդտեղ դրսում և սադկում։ որից հետո նոր thagուհի նոր զվադրություն, նոր կյանք, նոր իդողություն եւ աշխատาวորների մինչև թևերը մաշվել, մինչև թևերը սադ թևերը մաշվելու արդյունքում մինչև նրանց սադկելը, եթե հասցնում են նոր մայրը ծվեր դնել եւ հասունանալ, serendipity-ն ապահովել այդ ժամանակ շատ հետաքրքիր ձևով տեղի ունենում վերակենդանացումը այդ թեթակի իսկ եթե նեղվապահը ուշացավ եւ չնկատեց եւ մի քիչ երկար տևեց այդ ժամանակահատվածը այլևս այդ նեղվանտանիկը փրկել հնարավոր չլինում Սիրելի ժողովուրդ ինձ համար շատ կարևոր է որ մենք կարողանանք շատ խորը ձևով մտածել մեր մեր կյանքի մեր կեցության մասին թե ինչպես ենք մենք անում տեսեք այսօր աշխարհում ընդունված շատ ղարկեր, ղարկավորումներ, շատ պատկերացումներ կան պետություն կազմելու, պետության և, ներքին կարոտվացքի պետության ներքին կարոտվացքի մեջ տարբեր ստորաբաժանումների հաղորդակցության եւ այլ եւ այլ եւ շատ խորը նուրբ ිරողություններ կան, որը որ մենք հայրենաս աստուծո զորությամբ եւ աստուծո զորակցությամբ եւ աստուծո սիրով դարեր շարունակ ունեցել են։ Այո, ունեցել են։ Հիշում եք, խոսել եմ դրա մասին եւ ասել, որ եկեղեցուն անվանում ենք նվիրապետություն, այսինքն Աստծո նվիրված պետության մոդել, որտեղ ամեն ինչ շատ հստակ է։ Շատերը ուզում են տեսնել, որ մենք պիտի կրոնական պետություն լինենք խոսել եմ այս մասին ձեզ նորից հիշեցնեմ մենք արևելքի նման չենք կարող կրոնական պետություն ունենալ կամ արևմուտքի նման միայն պետություն ունենալ եւ կրոնին merջել մենք հայերս պիտի կարողանանք գտնենք այդ շատ նոր սինթեզը թե ինչպես կարողանանք կրոնական opatkeratsyunnerն ու պետական opatkeratsyunnerը համակցել իրար միացնել իրար այդ ճիշտ զորակցությունը այդ միասին համագործակցված ճիշտ աշխատանքի մոդելը գտնել։ Վերջի վերջում անհնարին է առանց հոգևորի մարդու ցանկը։ Առանց ոսծու փնտրտուքի չի կարող ապրել որևէ մարդ։ Եվ էլ շատ կարևոր իրողության մեջ ենք այսօր պիտի եփեսացներին ուղված նամակից մի հատված ընթերցենք որ ինձ համար շեփորի նման անդատար հնչում է սրտիս մեջ եւ հոշում որ ճանապարը միագնա դրա համար ցնգի եմ գալիս մեր Տեր Հիսուս Քրիստոսի հոր առաջ որից անվանվում է ամեն ազգատող երկնքում եւ երկրի վրա որպէսի ձեզ ըստ իր Փառքի մեծության զօրութիւն տա իր հոգու միջոցով ներկնապէս ամրանալու եւ ձեր հավատի միջոցով Քրիստոսը բնակվի ձեր սրտերում եւ դուք սիրո մեջ արմատացած եւ հաստատված լինեք որเปզի բոլոր սրբերի հետ կարողanak հասկանալ թե ինչ է լայնությունը երկարությունը բարձրությունն ու խորությունը ճանաչել քրիստոսի սերը որ գերազանցում է ամեն իմացություն որเปզի լծվեք ասու ամբողջական լիութիամբ ուրեմն парք նրան ով մեր մեջ իր ներգործող զորությամբ կարող է առատությամբ ավելին անել քան այն ամենը ինչ մենք խնդրում ենք եւ մտածում։ Парք նրան եկեղեցու մեջ Քրիստոս Հիսուսով 70 երund հավիտյանս հավիտենից։ Ամեն սիրելի ժողովուրդ ոսում եմ կենտրոնանալ զերուշադրությունը այս քարտածված հատվածի մեջ այն խոսքի վրա որ ասում է ուրեմն парք նրան ով մեր մեջ իր ներգործող զորությամբ ուրեմն հաստու ներգործող զորության մասին է որ անդադար խոսում եմ ես եւ այդ ներգործող զորությունը մեր ամեն մեկի ապաշխարության արդյունքում է տեղի ունենալու այսինքն ամեն մեկի սրտի մաքրության մասին մտածումով է որ պիտի երևա այդ զորությունը այդ ներսում գործող զորությունը որ Աստծուց է գալիս փոխում է իմ կյանքը փոխում է իմ մտածումները փոխում է իմ վերաբերմունքը փոխում է ամեն ինչի նկատմամբ իմ պատկերացումները այդ զորությունը ասում է կարող է առատությամբ ավելին անել կան այն ամենը ինչ մենք խնդրում ենք եւ մտածում այսինքն աստված չի նայելու մեր մարդկային տկարություններին այแมնք ինչ ենք կարողանում խնդրենք Իրանից, ինչ ենք կարողանում մտածենք։ Աստված ինքը տեսնում է մեզ ի՞նչն է, ի՞նչն է շատ անրաժեշտ, ի՞նչն է շատ պետք։ Այսօրվա հայհայողների, այսօրվա հալածողների, այսօրվա ամբողջ იროղությունը մեզ պետք է։ Մեզ պետք է, որ մենք արթնանանք, որ մենք ավելի ճիշտ մեջ արմատավորվենք, ավելի խոր արմատներ գցենք։ Ինչ ասվեց Եթե քամիներ չլինեն, цаրերը իրենց արմատները չեն խորացնի։ Սիրելի ժողովուրդ, այս շատ կարևոր իրողության հետ կապված մի հետաքրքիր առակ կա։ Այդ առակն եմ ուզում պատմեմ ձեզ։ Ասում է, են, երկու ունկեր են ելնում շատ հավատարիմ շատ լավ ընկերներ մանկուց իրար հետ են եւ մեկը թակաւորն է դառնում այդ երկրի յուսնել իր ծառաներից մեկն է եւ շատ են սիրում իրար հետ ամեն տեղ գնալ վորսի ճանապարհորդության տարբեր-տարբեր լողությունների մեջ միշտ միասին են լինում այս ծառան քրիստոնեա մարտ է լինում եւ ինչ որ դժվարությունների մեջ որ ընկնում են ինչ որ որ կատարվում է Ա, ամեն անգամ փարք է տալիս աստծուն, ամեն անգամ լավատեսությամբ է վերաբերվում եւ ամեն անգամ իր սրտի ջերմությունն է ները տակავորին։ Տակավորը միշտ խելքի թե նայում, ի՞նչ էս այդքան անընդհատ փարք տալիս աստծուն, ամեն ինչ կատարվում դե է ասում էս փարք աստծուն։ Ի՞նչ կա դրա մեջ։ Ես ասում եմ շատ ուրախ եմ, որ աստված թողնում է այն կատարվի ինչ որ որ պետք է։ Ես շատ ուրախանում եմ աստծո կամքը տեսնելով մի անգամ ворսի գնալիս ինչ որ շատ հակասական իրավիճակի մեջ հայտնվելով ես թակավորի ձերքը մտնում եմ ինչ որ թագարդի մեջ եւ ես ըմբերը որเปզի կարողանա դուրս բերել թակավորին այդ վիճակից ստիփաց լինում կրակել եւ կրակելու ժամանակ ոգեմն ճկույտ մատը փոխվում է թակավորի Թակavor է ցավի մեջ, վայր, ես ինչ կատարվեց, ես ինչ կատարվեց։ Այս մարտն ասում է փարկ հասցու, ինչ լավ եղավ որ կատարվեց դա։ Թակavorը ժղայնացած կտաղած, որ գալիս են հետ են վերադառնում դեպի պալատ, ամմիջապես հրաམ་այում է որ այդ ծառային բանտարքեն։ Բանտարքեն գցեն խոցը։ Ես ցավի մեջ, ես տագնապի մեջ, ես նեղության մեջ, ես այդ ամենա վտանգավոր զգացումների մեջ փոխանակ ապրում ակցում ունենաս դու ինձ ասում ես Փարք հաստուն, որ տենց եղավ, նատը կտրվեց, ինչ կա դրա մեջ Փարք տալու աստուն։ Անցնում է որոշ ժամանակ։ Առողջանում եմ ես թակավորը։ Եվ հերթական անգամ ворսի գնալու ժամանակ արդեն մենակ, որտեղ անկերոջ բանդը նստեցրել։ Գնում հասնում է մի ըմբিসিտեղ, որ մոլորվում եւ հայտնվում է մարտհակերների մոտ։ Եվ մարտհակերները որոշում են, որ պիտի այս թակավորին զոհաբերեն, որովհետեւ գնում են իրենց ցեղապետին ասում են, որ գիտես քերեսիկ շորերով եւ երևի պատվական մի մարդ եկել մոլորվել ամez մոտ, սա շատ լավ զոհաբերություն կլինի մեր ճաստվածներին։ Մի տանենք այս մարդուն զոհաբերենք եւ ճաշակենք ճանապարին, որ տանում են, այս ցեղապետը տեսնում է, ու իինչեւ Զոհա Սեղանին հասցնելը տեսնում է, որ այս մարդու ճկուիտ մատը չկա ասում, լսիր ասում, այս ճկուիտ մատը չկա ասում, ի՞նչ է, շրջում է <body> ն ասում, չի լինի, ասում են, ինչ չի լինի։ Չեն կարող այս մարդուն Զոհա բերել մեր ճաստուն, ասում, ինչու՞ չեն կարող ասма որտեւ նա անարատ չի եւ վնասված է իսկ մեր իմ չաթվածը արժանի է լիակատար զոհաբերության այսպես խեղաթուրված զոհաբերություն պետք չի կատարել մեր աստծո ված թողեք դրան այս թակավորը գլուխը բռնած վայ ես ինչ կատարվեց գալիս ամբողջ ճանապարհին մտածման գերոց մասին ոնց են նստեցրել այ մարտի այդ մարտում բանդի մեջ։ Էսքան այդ մարտը ոնց էր տեսնում, որ էսի ինչ լավա որ ճկույթ մատըս չկար։ Ճկույթ մատըս, որ լիներ ինձ հաստատ զոհաբերելու էին։ Վայ փարգ քես Աստվա ջան, էսի ինչ լավ էր որ ինձ ճկույթ մատը փոկվել էր։ Եվ գալիս է անմիջապես հրաམ་արում է որ բաս թողնեն իր ծառային իր ընկերոջը Եվ ցարան գալիս է ու ասում որ Աստված օրհնի քեզ շատ շնորհակալ եմ որ դու ինձ բանտ արկել էիր ասում է լսի շատ ված եմ զգում ես ինձ շատ ուրախացել եմ որ դու այն ժամանակ ասել ես որ փառք աստուն որ ճկույթըդ կտրվեց ասում ի՞նչ եղավ ասում ասա ինձ ինձ գնացել էի բորսի ու ամբողջ պատմությունը պատմում է Ասում է որ ճակույտ ճունենալու պատճառով ինձ չզոհաբերեցին դու հասկանում ես որ ես փրկվեցի կյանքս փրկվեց ասում է շատ լավ եմ հասկանում ու փարք եմ տալիս աստծուն որ դու ելինց նստեցիր բանտում ասում է ինչի ելի ես գոհանում աստծո ասում է այո եթե դու ինձ մատն նստած լար չներ մենք միասին կգնանք ворսի եւ այն ժամանակ որ քես չին զոհաբերի իսկ իմ ամեն ինչը տեղն է ստիփաց ինձ զոհաբերեին դրանով ես այսինքան Ես ըստ ոբանտում այլը մը փրկվեցի Ժողովուրդ ջան ձեր ցավը տանեմ Փարքը աստուն ամեն ինչի համար Ես ուզում եմ որ խաղաղություն դերի ձեր սրտի մեջ իսկ խաղաղությունը ամենա ամեն կարևորն է Խաղաղուտից ենք օմ կարևոր բան չկա Ուզում եմ որ իմ խոսքերից որդող այդ չեմսերը բնակվի ձեր սրտերի մեջ եւ դուք ջերմանակ հաստո սիրով եւ կարողanak քայլել ես դժնդակ աշխարում եւ հասնել նավահանգիստը բարության որ ներտիրոջ մեջ է եւ բոլոր սրբերի հետ բոլոր ընտեղ ժողովված myer արթաների հետ գոհունակությամբ բոլորս միասին շնորհակալություն հայտնենք։ Գոհանանք մեր ծիրոջից։ Փառք տանք մեր Աստծուն ամեն ինչի համար, որ տեղի ունեցավ այս ողջ մեր այս բանդղտության ժամանակի ընթացքում եւ գոհությամբ եւ ուրախությամբ միավորվենք մեր ծիրոջը։ Սիրվեն ձեզ, չմոռանաք ձեր ցավը տանեն։ Լավ կացեք, բինդ կացեք։ Բաղը Սուրբ պատարակի օրը վաղ առավոտյան ժամը 10-ին են հանդիպելու միասին ահոթ կանելու եւ ես ոսում եմ որ այս բարի 기շերը բարություն բերի ձեր սրտերին եւ կարողanak ջերմ ու խաղցր մտքերով աստում փառաբանելով անկողին մտնեք բարի 기շեր լավ գացեք աստված պահապան